եւ մինչ դեպքի վայր կժամանեն քննիչները, մենք այս պահին փորձենք Գառնիկ Դանիելյանից դեպքի մասին ավելի մանրամասն տեղեկություններ իմանալ։ Պարոն Դանիելյան, իհարկե քիչ առաջ դուք ոստիկանությանը հաղորդում ներկայացրեցիք, մանրամասն նկարագրեցիք, կխնդրեմ նախ ասեք, այնտեղ հաղորդման մեջ նշեցիք, որ սա առաջին դեպքը չէ, որ վնասում են մեքենան կամ փորձում են որևէ կերպ թիրախավորել ձեզ, սա ինչ բացատրություն ունի, ըստ ձեզ, ինչպես կարելի է սա հասկանալ։ Մի քանի ամիս առաջ իմ մյուս մեքենան են եւ ջարդել են մեքենան եւ այրման փորձ ա եղել, դա նախորդ դեպքներ, եթե չեմ սխալվում, 3 ամիս, 4 ամիս առաջ է տեղի ունեցել այդ դեպքը, ես դրանից առաջ էլ մեքենայից էլի գողություններ եղել են, բայց այսօրվա դեպքը կոնկրետ ես միտում եմ տեսնում, որովհետև մեքենայի մեջ եղել է իմ հեռախոսը, մյուս հեռախոսը մեքենայի մեջ է եղել, ես հենց եկել եմ առաջին այդ եմ նայել, հեռախոսը տեղում էր, կոնկրետ դիմապակին են, կողային հայելին են ջարդել, կողապակին են ջարդել և ես նախնական գնահատականներ չեմ ուզում տամ, բայց քանի որ դեպքերը հետևյալ կերպ են զարգացել, նախ առաջին իմ մեքենան այրելու դեպքը, հիմա էլ արդեն կոնկրետ ջարդելու դեպքը, դա թույլ է տալիս ինձ որոշակի ենթադրություններ անել, որ սա կապված է նաև իմ քաղաքական գործունեության հետ։ Այսինքն, եթե նախորդ դեպքը չի բացահայտվում, մինչև հիմա չկան մեղավորներ, չկան այն մարդիկ հայտնաբերված, որոնք որ այդ դեպքը կատարել են, եւ հիմա էլ համոզված են, որ որևէ մի կերպ մեղավորները չեն պատժվելու, որովհետև բազմաթիվ, կրկնում եմ, նման դեպքեր տեղի ունեցել իմ հետ, արդեն հաշիվը կորցրել եմ քանի անգամ նմանատիպ կամ գողություն, կամ վնաս տալու, կամ ինչ-որ ինձ մեսիջներ փոխանցելու դեպքեր։ Եվ հիմա ես սա այսպես չեմ թողելու, մեղավորները անպայման պիտի պատժվեն, եթե իրենք չեն կարողանում գտնել այդ հանցագործներին, ուրեմն ստիպված մենք ենք այդ գործով զբաղվելու, այսինքն կան այստեղ բազմաթիվ տեսախցիկներ կան, տեսնում եք, այս նորակառույց շենքի վրա էլ կան տեսախցիկներ, շենքի վրա էլ կան տեսախցիկներ, այս տարածքը առնվազն 10 տեսախցիկ կա։ Անցած դեպքի ժամանակ էլ այդ տեսախցիկները եղել են, ուրիշ տեղեր են, որ արվել եղել են, այսինքն եթե ուզենան գտնեն, կգտնեն, եթե չեն ուզում գտնեն, կարան 1000 մի հատ պատճառ բռնեն չգտնելու, այսինքն սա ինչ է, իր բեսպրիձել է, քիչ մի թալանում են, մարդկանց նյութական վնաս են տալի, հիմա էլ արդեն անցել են բարբարոսության, ջարդելու, փշրելու, ավիրելու, ինչ են ուզում սրանով ասեն։ Ուրա ոստիկանությունը։ Մենք գիշերը ես տեսնում էի Սամվել Կարապետյանի դատին էի, տեսնում էի հարյուրավոր, հազարավոր ոստիկաններ։ Դուք տեսեք ինչքան ոստիկան կար։ Ուրա բարեկային ծառայությունը։ Ուր են այն մարմինները, որոնք որ պետք է օր ու գիշեր այս փողոցներում, բակերում շրջեն տեսնեն այդ ապահովեն անվտանգությունը։ Մարդիկ ապահով չեն ապրում։ Մարդիկ, ես միայն իմ համար չեմ ասում, նաև մեր մի շարք հայրենակիցներ, իմ հարևաններ էլի նմանատիպ դեպքեր եղել են, երբ որ գողության դեպքեր են եղել, գողությունը կարծեք թե դարել է ամենօրյա, բայց այն որ արդեն բեսպրիձելն է դարել ամենօրյա, ես դա արդեն ինձ համար բան է, էլի, կարմիր գիծ է, էլի, հասկացանք, ոչ գողին եք կարողանում բռնեք, ոչ էլ այս հանցագործներին, որոնք որ մարդկանց գույքերն են վնասում կամ չէ, ես գիտեք ինչ, այնպեսի տպավորություն ստեղծվի, որ ես փորձում եմ սա քաղաքականացնել, բայց եթե կրկնում եմ հանցագործները չեն գտնվում նախորդ դեպքերի հետ կապված, ուրեմն ես սկսում եմ որոշակի ենթադրություններ անել։ Եվ չգիտեմ, իրավապահ համակարգ ինչով է զբաղված, ում
անկողինն ա մտել, դուրս չի գալիս, ով չգիտեմ, ով հետ ա քնում, ով հետ ա վեր կենում, կոնկրետ դեպքեր կան, որոնք որ չեն բացահայտվում, եւ այդ չբացահայտում բերում ա նոր հանցագործությունների։ Պարոն Դանիելյան, մենք նկատեցինք, որ տարածքում մեծ թվով մեքենաներ կան կայանած, հետաքրքիր է, այդ կայանած մեքենաներին են փորձել վնասել, թե միայն ձեր մեքենան, տեղեկություն ունեք։ Հարգելիս գողությունը դարել է ամենօրյա, այսինքն այս շենքի բակում կամ այլ շենքերում բազմաթիվ գողության դեպքեր են տեղի ունենում։ Այդ դա ավելի քան պարզ է։ Իսկ ջարդելու, կոնկրետ ապակիներ ջարդելու, կոնկրետ մեքենաներին այս կարգի վնաս տալու, չգիտեմ, ես ամենայն դեպս չեմ տեսել։ Եթե եղել է, ես չգիտեմ։ Գիտեմ, որ իմ բազմաթիվ հարևաններ, մարդիկ գալիս են եւ ամեն օր ասում են, որ դա կա, այսինքն դա գողության մասին է խոսքը։ Բայց սա չլսված բան, ասենք, մեքենայի ապակիները ջարդես, անգամ եթե գողություն են, չես ապակին ջարդում։ Եղել է դեպքեր, որ բան են արել, ինչ որ տարբեր պահեստամասեր են գողացել տարել, այդ ինչ որ չափով հասկանալի է, նյութական ակնկալիք են ունեցել, որ տանեն, վաճառեն, չգիտեմ, ինչ որ նաև տելեգրամ ալիքներով են այդ տվյալ ապրանքը մեկ էլ փորձում նաև այդ ով որ գողություն ա կատարել վաճառի սեփականատիրոջ վրա։ Բայց սա տեսեք, մեքենան ջարդած, վնասված, մեքենայի մեջ ավիրած, այսինքն կոնկրետ ջարդուխորտ են արել, այսինքն դա դիտենք որպես գողություն, ոնց ես դիտեմ սա որպես գողություն։ Չեմ կարել դիտեմ, գողությունը է, ես էլ էսա, ինչ ասեմ։ Պարոն Դանիելյան, ֆիքսենք, որ այս դեպքին նախորդել էր նախորդային ձեր խիստ սուր քննադատությունը Նիկոլ Փաշինյանի հասցեին, սրանում այսպես միտումնավորություն կամ համընկնում, զուգադիպություն տեսնում եք։ Այն որ տարբեր ելույթներից, տարբեր իմ գնահատականներից հետո շատ տարօրինակ կերպով տարբեր բաներ են կատարվում, դա ակնհայտ է։ Նախորդ դեպքն էլ մեքենայի այրման փորձի հետ կապված ինձ այդ կասկածանքները տալիս էր, հիմա արդեն այրելը չկա, կոնկրետ մեքենան են ջարդել, երբ պիտի ուրախանանք, որ էլ չեն այրում, մեքենան են ջարդում։ Հետո եղել է ուրեմն արգելակների հետ կապված խնդիր ամիսներ առաջ, երբ որ մեքենան արգելակների հետ կապված խնդիր ունեցել։ Ես չգիտեմ, կա թե չկա, համենայն դեպս սենց չէր կարել, այսքան հենց պատահականություններ լինել, չի կարա մի քանի 3-4 անգամ պատահականություն լինել։ Ես ամենևին չեմ էլ ուզում ինչ որ համոզված չլինելով գնահատականներ տալ, բայց գոնց եմ կրկնում, քանի որ դեպքերի հաջորդականություն նման կերպով է զարգանում եւ կրկնում եմ, մեղավոր չկա, պատժված մարդիկ չկան, հիմք է տալիս ինձ բազմաթիվ հարցականներ ունենալու։ Իմ մոտ բազմաթիվ հարցականներ կան, ինչուներ կան, պատասխանները չկան։ Ինչու։ Եթե դու ուզենաս ապահովես, կապահովես, կրկնում եմ, հազարավոր ոստիկաններ իր անվտանգությունը ապահովում են, իր ամառանոցի մոտ, քանի ոստիկան կա, հազարավոր, որտեղ գնում է փրկարար, հատուկ ծառայության մարմիններ, ես չգիտեմ, զորք է հետը տանում։ Հիմա ազգային ժողովում քանի ոստիկան կա, իր կառավարական դաշտում ինչքան կա, կառավարության հարակից տարածքում ինչքան ոստիկան կա, ինչքան պարեկային ծառայություն կա։ Այդ մարդկանց սուրբ պարտականությունն է, այս փողոցներում, այս բակերում անվտանգությունը ապահովել, մարդկանց բնականոն կենսագործունեությունը ապահովել։ Ամեն բակում, ամեն մի, չգիտեմ, այգում նարկոտիկներ ու եսիմ ինչա։